այս ամեն ինչը ստեղծվել է այն իրավիճակից, որ երկրի ղեկավարը Հայաստանի Հանրապետության դավաճան կապիտուլյանտ փնթի Նիկոլ Փաշինյանն է։ Այն մարդիկ, ովքեր ի աջակցություն Արցախի ցույց կանեն լինի, ուսանող լինի, մտավորական, սակայն չեն պահանջի Նիկոլ Փաշինյանի հրաժարականը, չեն անի ցույց կառավարության դիմաց, ես այդ մարդկանց գոնե լուրջ չեմ կարող ընդունել։ Մեղքին, թույլին, կզածին, լացողին ոչ մեկ չի սիրում։ Անգրագետ նման հիմար պատգամավորը իրավունք չունի թշնամի երկրի հետ բանագնաց լինել և լինել ազգային ժողովի փոխնախագահ։ Ամեն ինչ միշտ գցել ընդդիմության, թշնամու, հայ ժողովրդի, դաշնակիցների, ամերիկացիների, ֆրանսիացիների վրա դու ցույց ես տալիս, թե ինչ տկարամիտ ես և անօգնական։ Բարձրաց իրավունք TV-ի տաղավարում հրընկալել ենք հաղթանակի սերունդ շարժման ղեկավար Աշոտ Անդրեասյանի, շնորհակալություն պարոն Անդրեասյան հրավերն ընդունելու համար։ Ես հրավերի համար շնորհակալ եմ։ Պարոն Անդրեասյան, արդեն 11-րդ օրն է Բերձորի միջանցքը փակե, ինչպես կգնահատեք ստեղծված իրավիճակը, եւ այսօր Արման Եղոյանը, հա, քաղաքական պատգամավոր, ասաց, որ մինչև տարի վերջը հնարավոր է, որ փակ լինի այն։ Դե նայեք, քանի որ մենք ունենք ապիկար իշխանություն, քանի որ այս իշխանությունները չունեն առհասարակ հակազդելու թշնամուն ոչ մի գործիք կամ լծակ, կամ ավելի ճիշտ ունեն, սակայն իրենց շահերից չի բխում դա անել, մենք ցանկացած նման իրավիճակի սպասում ենք և պատրաստ ենք, և բացի Արման Եղոյանից այնտեղ մի հատ այլ պատգամավոր եկա, ես դրանց անունները չեմ կարողանում հիշել, որպեսզի չծանրը բեռնեմ իմ ուղեղը, ասել էր, որ մենք նույնիսկ Հայաստանի անվտանգությունը չենք կարողանում ապահովել, ինչպես պետք է ապահովենք Արցախի անվտանգությունը կամ Բերձորի միջանցքի բաց լինելը։ Այս ամեն ինչը ցույց է տալիս, որ այս իշխանությունները մեխի գլուխ են, բարի բուն իմաստով, և առհասարակ, եթե չեն կարողանում ապահովել Հայաստանի անվտանգությունը, չեն կարողանում ապահովել Արցախի անվտանգությունը, չեն կարողանում ժողովրդին միասնական մի գաղափարի շուրջ հավաքել, հարց առաջանում, ինչ գործ ունեն այս երկրի ղեկին, ինչ գործ ունեն ամենաբարձր պաշտոններում։ Եվ այո, Բերձորի միջանցքը ես կարծում եմ, որ չեմ ուզում, սակայն կարծում եմ, որ այդքան հեշտ լուծվող խնդիրներից չի, և նաև երեկվա ՄԱԿ-ի անվտանգության այդ խորհրդի ժամանակ արված հայտարարությունները Լաչինի միջանցքը բացելու հետ կապված աշխատանքային քննարկում էր ձևավորվել, և դրանք բացառապես կոչեր են, և ես կարծում եմ, որ կարելի էր ավելի հայանպաստ և ավելի կոշտ արտահայտություններ և կոչեր հնչեցնել, իսկ դա գալիս է մեր իշխանություններից և մեր դիվանագիտությունից։ Դեղ պարզապես բոլորը դատապարտեցին Լաչինի միջանցքի փակ լինելը, ինչ-որ ստանդարտ ժողովրդավարական ելույթներ, մարդու իրավունքների պաշտպանության ուղղված, սակայն այսինքն ինչ եղավ, մենք հիմա զարթնել ենք քնից և մեկա Բերձորի միջանցքը փակ, այսինքն մեր հայրենակիցները դեռևս շրջափակման մեջ են, մեր հայրենակիցների խնդիրը լուծված չի, այնտեղ սննդամթերքը վերջացել է, արդեն երկու հոգի մահացել են դեղորայքի պակասի պատճառով, ցրտաշունչ ձմեռ է, գիտեք, Արցախում ձյուն է եկել, նաև ամեն վարկյան կարող է գազի խնդիրը նորից առաջանալ, էլեկտրաէներգիան անջատեն ադրբեջանցիները, և այս ամեն ինչը 21-րդ դարում ցույց է տալիս, որ ժողովրդավարությունը, երկրները հարմարեցնում են իրենց շահին, դա միֆ է, չկա ժողովրդավարություն, չկան մարդու արժեքներ, նորմեր, և նաև պետք է նշեմ ամեն անգամ, որ այս ամեն ինչը ստեղծվել է այն իրավիճակից, որ երկրի ղեկավարը Հայաստանի Հանրապետության դավաճան կապիտուլյանտ փնթի Նիկոլ Փաշինյանն է, ում մենաշնորնա այն խնդիրները, որ մենք այսօր ունենք։ Ես ավել բան չեմ կարող ավելացնել այս հարցին։ Քնից զարթեց նաև մեր շոու բիզնեսը, պարոն Անդրեասյան, երեկ մենք տեսանք, որ ցույց էին կազմակերպել, հա, հումորային աստղեր, դերասաններ եւ այլն եւ այլն։ Իրենք ասում են, որ մերից պահանջը քաղաքական չէ։ Այս իրավիճակում ի՞նչ հական կարող է լինել, այսպես ասած, պահանջը եւ ումից։ Նայեք, ես չեմ ցանկանա շատ կոպիտ արձագանքել երեկվա հանրահավաքը անցկացրած մտավորականներին, չագերտների մեջ, որովհետև իրանք ավելի շատ TikTok-ում են հայտնի, քան ժողովրդի այն զանգվածի մոտ, ովքեր ունեն բարձրագույն կրթություն և իրապես կարող են հետևել նրանց որպես մտավորականների։
Լավ քայլ են արել Արցախի համար ի աջակցություն Արցախի 10-րդ օրը, պետք է նշեմ, դուրս են եկել փողոց եւ չգիտես քի հենց այդ փողոց դուրս գալը համընկավ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի այդ հայտարարություններին։ Ուրեմն ասեմ, երբ որ մենք առաջին օրվանից դուրս էինք գալիս թե դեսպանատների առջեւ, թե ՄԱԿ-ի գրասենյակի առջեւ, թե կառավարության առջեւ, մենք կոչ էինք անում համ ուսանողներին, համ այդ մտավորականներին, համ բոլորին կոչ էինք անում, որ գան մեր հետ դուրս գան փողոց, որպեսի ինչ որ բանով կարողանանք օգտակար լինել մեր հայրենակիցներին շրջափակման մեջ գտնվող, իրանք քնած էին եւ իրանք քնած էին դիմադրության շարժման ժամանակ, հայրենիքի փրկության շարժման ժամանակ, նոյեմբերի 9-ին իրանք չէին եկել այլայլված կառավարության շենք մտել կամ ազգային ժողով, այսինքն բա ուր էին այս մարդիկ, երբ որ մենք ասում էինք, որ այ այս խնդիրը, որ այսօր ունենք, երկու տարի ասում ենք այն խնդիրների մասին, ինչը մենք արդեն ունենք իրականում, այս մարդիկ չկային եւ ինձ զայրացնում է այն միտքը, որ նրանք ասում են, որ սա ապակաղաքական է, սա պետք չի ընդդիմության եւ կառավարության պայքարի մեջ խառնվել, որովհետեւ Արցախի հիմնախնդիրը եւ Բերձորի միջանցքի փակ լինելը դա ուղիղ քաղաքական խնդիր է։ Նայեք, ոչ թե Բերձորի միջանցքը եւ ստեղծված ճգնաժամը մարդու մարդասիրության դեմ է, ոչ թե այդ ամեն ինչը հումանիտար աղետ է, այլև դա Ադրբեջանի նախ եւ առաջ Նիկոլ Փաշինյանի վարած ապիկար քաղաքականության հետևանքն է, անատամ։ Երկրորդ, սա Ադրբեջանի վարած քաղաքականությունն է, քաղաքական գործողություն է Արցախի դեմ, որը հանգեցրել է հումանիտար աղետի, ոչ թե սա ուղղակի սենց հումանիտար աղետ է ստեղծվել ինչ-որ իրավիճակից, ոչ, սա քաղաքական է, հենց տեղում խնդիրն է քաղաքական, եւ այդ խնդրի մեղավորը առաջին Նիկոլ Փաշինյանն է եւ իր իշխանությունը, եւ այն մարդիկ, ովքեր ի աջակցություն Արցախի ցույց կանեն, լինի ուսանող, լինի մտավորական, սակայն չեն պահանջի Նիկոլ Փաշինյանի հրաժարականը, չեն անի ցույց կառավարության դիմաց, ես այդ մարդկանց գոնե լուրջ չեմ կարող ընդունել, եթե չորակեմ ավելի կոպիտ բառերով։ Եղան ելույթներ, որ թշնամու սիրտը պետք է փափկեցնել եւ այլն եւ այլն, հնարավոր սա համարում եք, երբ թշնամին ակնհայտ ցեղասպան գործողությունները իրականացնում։ Առհասարակ ցանկացած աղոթք, որը թշնամու համար է, նողկալի է, ես երբեք թշնամու համար չեմ աղոթի, ես չեմ ցանկանա կպնել եկեղեցուն, չեմ ցանկանա այդ վանական համալիրի ներկայացուցիչով թշնամու սրտերի փափկելու համար աղոթքեր անում, վիրավորել, սակայն ես չեմ ընդունում այդ մոտեցումը, ավելի լավ է աղոթք լիներ Արցախահայության համար, որպեսի նրանք ուժեղ կամք ունենան, տոկուն լինեն, որպեսի դիմակայեն այս առհավիրքներին, և աղոթել մեր զինվորների համար, մեր ազգի համար, որ վերջ ի վերջո խելքները հավաքեն գլուխները և պայքարեն առաջին հերթին ներքին թշնամու դեմ, հետո արտաքին։ Եվ եթե լավ խոսք կա, երբ որ Վլադիմիր Պուտինն է դրա մասին ասել, երբ որ մենամարտը անխուսափելի է, ավելի լավ է առաջինը դու խփես, ոչ թե քեզ խփեն, դու փորձես ոտքի կանգնես, հետո փորձես հարվածել։ Մենք այդ ամեն ինչը չհասկացանք այս 3-4 տարիների ընթացքում, և մենք ստանում ենք դրա պատասխանը և քաղում ենք դրա արդյունքները ամեն օր, և նայեք, մեղքին, թույլին, կզածին, լացողին ոչ մեկ չի սիրում։ Իրան, եթե թշնամի է, ավելի են կզածնում, լացացնում, խեղճացնում, եթե թշնամի չի, պարզապես կողքից կարեկցում են և խղճում, այդ մարդուն չեն կարողանում լուրջ նայել, միշտ հաշվի են նստում ուժեղի հետ, հաշվի են նստում այն մարդու հետ, այն անձի հետ, ով, չգիտեմ, ունի կամքի ուժ, ով բարի լավ իմաստով ասեմ, ով պնդաճակատ է, կոտոշավոր է, այսինքն այս իրավիճակում պետք է լինել կոտոշավոր և պնդաճակատ, որովհետև այստեղ հայրենիքի հարցն է, այստեղ այն հարցն է, որը մեր հողի հարցն է, որը մեզ ժառանգվել է մեր նախնիներից, որը դարերով հայկական է, և հիմա 2-3 տարվա մեջ մենք ինչ ունենք, Նիկոլ Փաշինյանը վաճառեց, և հիմա, չգիտեմ, Արցախային աջակցության ցույց տալու համար
դուրս եկած մարդիկ փողոց ասում են սա քաղաքական չի եւ Նիկոլ Փաշինյանը դեմ չի։ Ես չեմ հասկանում դա ինչ, չեմ հասկանում դրա նպատակը, իմաստը։ Միգուցե մարդիկ վախենում են ասել, որ սա Նիկոլ Փաշինյանի դեմ է, միգուցե ինչ որ ժամանակ անց դա էլ բացահայտ կասեն, սակայն նաև չեմ ընդունում հայրենիքի համար պայքարելուց վախենալ ինչ որ բանից կամ ինչ որ անձերից կամ ինչ որ մարդկանցից։ Ես այդ ամենը չեմ ընդունում։ Պարոն Անդրեասյան, արդեն 10-11 օր է ՄԱԿ-ի գրասենյակի դիմաց նաև պետնախարարի խորհրդական, հա, Արցախի Արտակ Բեգլարյանն է նստածույց իրականացնում։ Արդյոք ճիշտ տեղում է նա, որովհետև հիմնական սլակները նաև ուղղվում է իր դեմ, թե մի կանգ առ ներքև պետք է ձեր նստածուցն իրականացնել։ Նայեք, ես քանի որ իրավիճակը այնպիսին է, որ միասնականությունը խրախուսելի է, նախ բացառում եմ կառավարության եւ Նիկոլ Փաշինյանի հետ որևէ միասնական գործողություն կամ ինչ-որ բան, որովհետեւ դավաճանների հետ միասնական չեն գործում, դավաճաններին շպրտում են հերո ինչքան հնարավոր է։ Իսկ ինչ վերաբերում Արտակ Բեգլարյանին, Արցախի արտաքին գործերի նախարարին Բաբայանին եւ այն քաղաքական գործիչներին Արցախի, ոչ բոլորին, անունները նշեցի, այդ թվում նաեւ ներառել Արտակ Բեգլարյան, այդ մարդիկ 2018 թվականից սկսած իրենց քաղաքականությունով կոծկում են, ծածկադմփոց են անում Նիկոլ Փաշինյանի բոլոր սխալները եւ բոլոր դավաճանությունները, եւ իրենք տեսնելով Նիկոլ Փաշինյանի բերած աղետը, նա նույնիսկ մինչև բերելը տեսնելով Նիկոլ Փաշինյանի գործողությունները, դրա մասին հանրային եւ բացահայտ չեն խոսել, չեն գործել Նիկոլ Փաշինյանի դեմ եւ մինչև այսօր այդպես շարունակում են։ Ուրեմն, երբ որ Սերժ Սարգսյանը հրապարակեց մի ձայնագրություն, որտեղ Նիկոլ Փաշինյանը իրեն գժի տեղ էր դրել, չէ՞, երբ որ ասում էր, ես ինձ գժի տեղ եմ դնում եւ գնում եմ բանակցությունների, այդ ձայնագրությունը վերաբերվում էր Արայիկ Հարությունյանի հետ բանակցությունների գնալուն, այսինքն Արայիկ Հարությունյանը տեսել է, որ Հայաստանը ներկայացնող մարդը իրան գժի տեղ է դնում բանակցությունների ժամանակ, եւ դա ոչ մի լավ բանը չի կարող տանել, դա բերելու է ավանտյուրա, դա բերելու է կորուստներ, դա բերելու է նրան, ինչ ունենք այսօր, եւ Արայիկ Հարությունյանից սկսած, ավարտված Բեգլարյան Արտակով եւ Բաբայանով, իրենք Նիկոլ Փաշինյանի դեմ մինչեւ այսօր ուղիղ չեն խոսում, մինչև բոլոր շրջանակները եւ բոլոր օղակները չհասկանան, որ վախենալով ինչ որ բան չանելը դեմ է ազգային գաղափարներին եւ արժեքներին, որ այդ չխոսալը, որ այդ կողնապահությունը ավելի անպաստում մեր ազգի կործանմանը մոտիկանալուն, որ արցախցիները շրջափակման մեջ են հենց նրա համար, որ իրենք ուղիղ չեն խոսում դավաճանների դեմ, մենք ավելի ու ավելի ծայրահեղ վիճակում ենք հայտնվելու, այդքանը կարող եմ ասել։ Ազգային ժողովում երեկվա ավական ուշագրավ ելույթներ եղան, ԿՊԱԿ-ն պատգամավորներ նախկիցորեն ասում են, եթե հզոր Ռուսաստանը չի կարողանում միջանցք բացել, բա մենք ինչ անենք։ Ուրեմն, կարծում եմ դուք ցիտում եք Ռուբեն Ռուբինյանին, երբ որ ազգային ժողովի անդունից կարդաց նոյեմբերի 9-ի կապիտուլյացիոն պայմանագրից փաստաթղթից ինչ որ հատված, որտեղ նշվում է, որ ռուս ղաղապահները պարտավորվում են ապահովել Լաչինի միջանցքի անվտանգ կապը Արցախի եւ Հայաստանի միջև, բաց լինելը։ Եվ ես Ռուբեն Ռուբինյանին պետք է ուղիղ ասեմ, որ ինքը Հայաստանի Հանրապետության Սահմանադրությունը, դե գոնե այն կետերը, որը վերաբերվում են Հայաստանի Հանրապետության քաղաքացուն, լավ չի սերտել, եւ պատգամավորը նման անգրագետ, նման հիմար պատգամավորը իրավունք չունի թշնամի երկրի հետ բանակնած լինել եւ լինել ազգային ժողովի փոխնախագահ, որովհետեւ Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 47-րդ հոդվածով Հայաստանի Հանրապետության քաղաքացին, նույնիսկ եթե չի գտնվում Հայաստանի Հանրապետության տարածքում, Հայաստանի Հանրապետության պաշտպանության եւ հովանու ներքո է, այսինքն դա Հայաստանի Հանրապետության գործառույթի մեջ է մտնում։ Հիմա այստեղ Ռուբեն Ռուբինյանը իրան գցելա ծուղակը, եթե դու չես համարում Արցախը հայկական, եթե դու համարում ես, արդեն ձեռքերդ դվացել ես Արցախից, համարում ես ադրբեջանական, միևնույն է, քո երկրի սահմանադրությունով Հայաստանի Հանրապետության քաղաքացին պետք է գտնվի Հայաստանի Հանրապետության կառավարության, իշխանությունների, Հայաստանի Հանրապետության պաշտպանության ներքո,
Հիմա ինչ են անում այս իշխանությունները Հայաստանի Հանրապետության քաղաքացու համար, եթե վերցնենք, նույնիսկ որ նրանք այլ տարածքում են, Հայաստանի Հանրապետություն չեն։ Ոչինչ, միայն ասում են Ռուսաստանին, մեր երկրի քաղաքացիների հարցը լուծի, այն էլ անում են աշխարհաքաղաքական շահից ելնելով այլ երկրների, ոչ թե Արցախահայերի համար են անում։ Իսկ եթե Արցախից չեն հրաժարվել եւ Արցախը հայկական է, մենք ուղիղ պետք է այդ գործով այդ գործի մեջ ամենասկզբից խառնված լինեինք եւ մեր տեղը չգտնեինք։ Ես իշխանությունների մասին եմ ասում, մենք sense տենց մեր տեղը չենք էլ գտնում եւ ինչ հնարավոր է անում ենք։ Նույնիսկ պատրաստ ենք գնալ Երևանից Լաչինի միջանցքում գտնվող ադրբեջանցիներին ծեծ ու ջարդի միջոցով այդ տեղից քշել, բայց հասկանում եք, ցանկացած քաղաքացի ինքնագլուխ չի կարող որոշումներ կայացնել եւ գնա այդպիսի բան անի։ Եթե ես չգիտեմ, երկրի իշխանությունը իմ ձեռքը լիներ, ես այդ ժամանակ կարող էի որոշել ինչ անեմ։ Եթե երկրի իշխանությունները այլ մարդիկ են, ինչպես կարելի է նման բան անել, որովհետև այս իշխանությունների օրոք, այս մանիպուլյացիաների ներքո դու կանես լավ բան թե կանես վատ բան, միևնույնն է, այս իշխանությունները քեզ թիրախավորում են եւ հանրության աչքի առաջ փորձում են քեզ ամենավատ ձևով նսեմացնել։ Օրինակ Վանեցյան Արթուրի օրինակը, այդ մարդը գնացել էր իր ջոկատով, որ օգներ հայրենիքին, հիմա ասում են Վանեցյան Արթուրն է հանձնել Շուշին։ Այսինքն ինչի պետք է Վանեցյան Արթուրը պահեր Շուշին, եթե դու, չգիտեմ, Զորքին մի քանի անգամ հրամանես տվել, որ Շուշին լքի։ Չէ, այստեղ մանրուկներ կան, որը տարիների ընթացքում պետք է բացահայտել եւ բոլոր մեղավորներին պատժել։ Եվ էլի վերադառնանք այն հարցին, որ Ռուբեն Ռուբինյանը տենց հպարտ կարդալով այդ պայմանագրի կետ փաստաթղթի մեջ նշված կետերը, իր կարծիքով բոլոր մարդկանց շախմատային լեզվով ասած մատ արել, սակայն հայտնվել է ավելի լուրջ ծուղակի մեջ, որովհետև հիմա բառացիորեն 120,000 հայերի սահմանդրությամբ ամրագրված իրավունքները ոտնահարում են հենց այս իշխանությունները, իրանց տալով անգործության, որովհետև եթե նայեք, օրինակ Պորտուգալիայում ինչ որ հայ խնդիր ա ունենում, ինքը դիմում է հյուպատոսություն, չէ՞, դիմում է Հայաստանի Հանրապետության դեսպանատանը կամ հյուպատոսությանը եւ փորձելով կապնվել Հայաստանի Հանրապետության հետ, ցանկացած հայի քաղաքացու խնդիր փորձում է այստեղից լուծվել, չէ՞, արտաքին գործերի նախարարությունը զբաղվում է այդ հարցով, այսինքն այստեղ Ռուբեն Ռուբինյանը նորից ցույց է տալիս իրանց մտովի տկլոր լինելը եւ տգիտությունը, եւ այս մարդիկ պարզապես հայտնվել են ինչ որ աթորների եւ հայտնվել են ինչ որ պաշտոններում, որտեղ նույնիսկ ամենալավ երազում չէին կարող տեսնել, եւ հիմա, չգիտեմ, հայ ազգից ստանում են այն ամենը, ինչ ցանկանում են։ Սրանք իմ համար հայեր չեն։ Պարոն Անդրեասյան, մենք այս օրերին տեսանք ավելի շատ, այսպես ասած, Ռուսաստանի դեմ ուղված ինչ որ ակցիաներ եւ այլն եւ այլն, այն մարդկանց, ովքեր այն աղունիկ խեղտող չակերտավոր բնապահպաններին զսպում են, որ չհասնեն մինչև Ստեփանակերտ։ Մինչդեռ քար լռություն է, օրինակ, այն հարցի նկատմամբ, որ Մեծ Բրիտանիայի հետախուզության բարձրաստիճան պաշտոնյան է այս պահին գալիս Նիկոլ Փաշինյանի մոտ։ Ադրբեջանը Արցախի հանքերը վարչակալության է տալիս Մեծ Բրիտանիային։ Ի վերջո մեր պահանջը ումից պետք է լինի, միգուցե ժամանակն է, որ իրեն իրենց անուններով կոչել եւ դեսպանատների մեջ է տարբերություն դնել։ Նայեք, ուրեմն նախ ես բացառապես ոչ կցանկանամ Ռուսաստանի Դաշնության ոչ արևմուտքի թելը թելել, եւ ինձ համար կարևորը Հայաստանի Հանրապետության շահն է, եւ ինչպես երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը ասեց մի քանի օր առաջ հավաքի ժամանակ կառավարության դիմաց, մինչեւ մենք չփորձենք լուծել մեր խնդիրները, այդ խնդիրները չեն լուծվելու։ Այսինքն դա մեսիջը, որ հայ ազգը պետք է միասնական լինի եւ իր խնդիրների լուծումը փորձի տալ։ Նայեք, եթե դու կզած ես, եթե դու պարտված ես, եթե դու ունես ապիկար իշխանություն, ոչ մեկից պետք չի նեղանալ, ոչ Ռուսաստանը, ոչ Բրիտանիան, ոչ թշնամիները, ոչ մեկ քո հետ հաշվի չի նստի, ոչ մեկ քեզ քո հետ հավասարը հավասարի հետ չի խոսա։ Եվ եթե նայում ենք Մեծ Բրիտանիայի մասով, ուրեմն ես ուսումնասիրել եմ եւ տեսել եմ, որ Մեծ Բրիտանիային հանձնելով, այնքան էլ Մեծ Բրիտանիային չեն հանձնվել այդ հանքերը շահագործման, այլ Մեծ Բրիտանիայում ապրող ադրբեջանցու պատկանող ընկերությանն է հանձնվել այդ հանքերը,
Եվ վարձակալության տրվել, եւ նայեք դեսպանատների դեմ կոնկրետ ես իմ ընկերների հետ բողոքի ակցիաներ եմ իրականացրել բոլոր դեսպանատների մոտ, ԱՄՆ-ի, Ֆրանսիայի, Ֆրանսիայի Եվրամիության, ՄԱԿ-ի, նաեւ Ռուսաստանի Դաշնության, եւ մենք բոլորին հորդորել ենք, որպեսզի կոշտ գնահատական տան այս ամենին, նաեւ կառավարության մոտ ենք հավակացրել, որտեղ ես ելույթ եմ ունեցել եւ շատ կոշտ քննադատել եմ այս իշխանություններին, պահանջելով իրենց հրաժարականը։ Նայեք, խնդիրը կայանում է նրանում, որ բացառապես պետք է հայ ազգը իր հույսը դնի իր վրա։ Պետք է հայ ազգը ինքը իր երկրի ներսում որոշի հասկանա, ում հետ անկերություն անելը լավ, ում հետ վատ եւ ինչ գործողությունները պետք է անել։ Ոչ Ռուսաստանը, ոչ Ֆրանսիան, ոչ ԱՄՆ-ն, ոչ է Քենիան չեն կարող մեր խնդիրները լուծել։ Եթե հիվանդը չի ցանկանում ինքն իրեն բուժել, ոչ ոք չի կարողանա օգնել իրեն այդ հարցում։ ԿՊԱ-ական պատգամավոր Վլադիմիր Վարդանյանը երեք բավական բորբոքվել էր, զգուշացնում էր, որ այլևս բարի չի լինելու, և ցիտում էր տատիկին, ասում է, բալամ, այսպես քննադատելով մենք ուրախացնում ենք թշնամուն։ Մենք ուրախացրել ենք թշնամուն այն ժամանակ, երբ որ իրանք եկել են իշխանության 2018 թվականին։ Մենք ուրախացրել ենք թշնամության, մենք ուրախացրել ենք թշնամուն, երբ որ այդ ձեր նշված անձնավորությունը դարձել է պատգամավոր եւ միջև օրս ինքը Աղազարյան Հովիկը այն բեղերով մի հատ, չգիտեմ, գեներալ կա, որ անընդհատ ասում է, որ Արցախը մեր համար բեռ է, մենք այդ մարդկանց ազգային ժողով տանելով ենք ուրախացրել, իսկ թշնամին ուրախանում է մեր իրենց քննադատելուց, թե չի ուրախանում, դա ինձ բացառապես չի հետաքրքրում, կարծում եմ ոչ մի ընդդիմադիր չի հետաքրքրում, որովհետեւ մենք ապագա չենք տեսնում այդ իշխանությունների հետ, որ իրանց էլ չքննադատենք, որ թշնամին էլ չուրախանա։ Թշնամին այնքան է ուրախացել մինչև այսօր, որ մի փոքր ուրախանալը ոչ մի էական բան չի փոխում այս խնդրում։ Եվ ամեն ինչ միշտ գցել ընդդիմության, թշնամու, հայ ժողովրդի, դաշնակիցների, ամերիկացիների, ֆրանսիացիների վրա, դու ցույց ես տալիս, թե ինչ տկարամիտ ես եւ անօգնական։ Եվ իրանք հենց այդպես են, որ կան։ Իրանք մեծ խաղացողների ձեռքում խաղալիք են, ովքեր փորձում են այդ խաղալիքների միջոցով իրենց հարմար իրավիճակ ստեղծել մեր երկրում եւ մեր երկրի շուրջ ձևավորված խնդիրների լուծման պրոցեսում։ Տեսեք, ավենք ասում ենք, որ Արտակ Բեգլարյանը գուցե սխալ տեղում է նստած, սխալ քայլեր է անում, քննադատում ենք նաեւ այն ակցիաները, որոնք այսպես ասած անատամ են, հա, իսկ ինչ է անում հիմնական ընդդիմությունը, ինչ պետք է անի, որ չի անում, պարոն Անդրեասյան։ Նախ այստեղ հիմնական ընդդիմություն ասելով ես չեմ հասկանում, ում նկատի ունեք։ Երկրորդ, ես կարող եմ խոսել իմ փոխարեն, ես պետք է ասեմ, որ համագործակցում եմ Հայաստանի Հանրապետական Կուսակցության հետ եւ կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետական Կուսակցությունը առաջիկայում կհայտարարի իր անելիքների մասին եւ այդ անելիքները կտան իրենց դրական արդյունքները։ Ինչը վերաբերում է Հայաստան Դաշնքին եւ հայ հեղափոխական դաշնակցությանը, ես նրանց ապագայի հետ կապված պլաններից տեղյակ չեմ, ոչ էլ կցանկանամ քննարկել կամ մեկնաբանել, թե ինչ են որոշել իրենք անեն։ Իդեպ զարմանալիորեն արդեն 10-րդ օրն է Ռոբերտ Քոչարյանը լռում է եւ որևէ կերպ չանդրադարձավ։ Դե Ռոբերտ Քոչարյանի աջակիցները ասում են, որ Ռոբերտ Քոչարյանը մեծ քաղաքականություն է մտել, պետք է երկրի ղեկավար դառնա։ Այդ հարցերը կարծում եմ իրանց պետք է տալ, որոնք հակասական են, եւ իրանք շատ լավ կարծում եմ կպատասխանեն, թե ինչու է լռում կամ ինչ են որոշել։ Ես չեմ ցանկանա մեկնաբանել, քննարկել, թե Ռոբերտ Քոչարյանը ինչի չի խոսում կամ դաշնակցությունը կամ Հայաստան Դաշինքը այս կամ այն հարցը ինչի են այսպես անում կամ այնպես։ Այս իրադարձությունների ֆոնին հաստ վերում մնաց այն, որ կրթության, գիտության, սպորտի եւ մշակութային նախարար նշանակվեց Ժաննա Անդրեասյանը, իդեպ ձեր ազգանունից ունի։ Ինչպես եք վերաբերվում, դրանց, ամի մարդ է, ով ասում էր, որ ՆԺԴՀ-ը ֆաշիստ է։ Նայեք, իրականում իրոք մանր հարց է ստեղծված խնդրի հետ կապված, սակայն մենք գիտենք, որ կրթությունը ցանկացած երկրի, ցանկացած երիտասարդության հիմքն է հանդիսանում մտավոր կարողությունների, գաղափարների, տեսլականների, և
Jana Andreasyan-ը թեկնածուներից այն ամենավատ ընդրություններ, որը կարող էր լինել, դե մենք սովորել ենք, որ Քերոբյան Վահանը պետքա լինի, չգիտեմ, նախարար, Ժանա Անդրեասյանը պետքա լինի նախարար, Պետրոսը պետքա, չգիտեմ, առաջին ալիքով կեղծիկ եւ սուտ տարածի։ Այդ ամեն ինչ մեր համար զարմանալի չի, դրա համար սրանց պետքա հավաքական ամբողջությամբ հավաքել եւ նետել քաղաքական աղբամանը, նետել պատմության աղբամանը եւ ես նույնիսկ կարծում եմ, որ պետքա ինչ որ բան ստեղծել, ինչ որ տեղ, որ մեր սերունդները, նաև այլ ազգիները այս ապիկարների հեռանալուց հետո գան և տեսնեն, թե հայ ազգի դավաճանները ինչ տեսք են ունեցել, ինչ են արել, և դա լինի օրինակ թե մեր սերունդների համար, թե ամբողջ աշխարհի համար, ինչպիսին պետքա չլինել, որ երկիրը չդավաճանել։ Ժաննա Անդրեասյանը նաև նոր օրենք է ստորագրել, ըստ որի ռազմահայրենասիրական դասընթացները պետքա դպրոցներից վերանան, և ես ամենը խոսում եմ նրա այլ երկրից, թշնամի երկրից ուղղորդվելու մասին, սակայն նայեք, կրթությունը իր արդյունքները տալիս է երկարաժամկետ ծրագրերի արդյունքում, դրա համար այս իրավիճակում այս պահին շատ կարևոր է Բերձորի միջանցքի խնդիրը լուծել, իսկ այդ մանր խնդիրները, որոնք բերում է Նիկոլ Փաշինյանը, պետք է լուծվի Նիկոլ Փաշինյանի հեռանալով, որովհետև երբ որ ցանկանում ես դևին հաղթել, պետք է իրան գլխատես, որ ինքը այլևս չշնչի, մնացած մարմնի մասերը չշարժվեն, այսինքն հիմա մենք պայքարենք Ժաննա Անդրեասյանի դեմ, Հովիկ Աղազարյանի դեմ, ինչքան տգետ ու անգետ կա իրանց դեմ պայքարենք, նախ եթե խելացին պայքարում է տգետի հետ, ինքը պարտվում է, որովհետև տգետը ոչ էմոցիաներ ունի, ոչ նեղվում է, ոչ ժամանակի խնդիր ունի, և այս ասածիս ֆոնի վրա պետքա փոխաբերական իմաստով եմ ասում, բայց շատ ուղիղ է, պետքա դևի գլուխը կտրել, պետքա Նիկոլ Փաշինյանին հեռացնել իր զբաղեցրած պաշտոնից և մնացած մարմնի մասերը ինքնստինքյան կվերանան, կհեռանան այդ զբաղեցրած պաշտոնից։ Թվում է մանր խնդիրներ են, բայց ուղիղ հա առնչվում են ժողովրդի հանրության հետ, օրինակ երեք մենք տեսանք, որ Դավթաշենի կամուրջը մի ամբողջ օր չէին կարողանում բացել, 29-ը մեքենա չգիտես ինչպես հակել էին, այսպես ասած, իրար, որովհետև սառույց էր եղել, ու դա չէր զբաղել դրանով քաղաքապետարանը ժամանակին, այսքանից հետո էլ ինչ-որ ակնկալիք սպասում դեռ հանրությունը, որ ունի այս իշխանությունից, ինչպես կարելի է բացատրել, հանրությունը առհասարակ իշխանությունից ոչ մի սպասելիք չունի, և հանրությունը եթե այլ քաղաքական ուժերին այդքան էլ չի վստահում, ընդդիմադիր չի նշանակում, որ իշխանություններից ինչ-որ սպասելիք ունեն, դե այդ հարցով էլ պետքա դիմել, չգիտեմ, ընդեղ քաղաքապետ Ավինյանն է, թե այն հին շոումենին չզիջող նոր շոումենը Հրաչնա, իրանց այդ պետքա ինչ-որ քա, իրանց չի հետաքրքրում Բերձորի միջանցք կամ արտաքին խնդիրներ, իրար հետ, չգիտեմ, մրցավազքի մեջ են մտել, թե հաջորդ քաղաքապետը ով պետքա լինի, բա թող լուծ են այդ խնդիրները, բա թողես կփիառվեն, կգնան նոր մետրոյի կայան բացելու, չգիտեմ, ինչ-որ անոնսներ կտան, ժողովրդի հետ կհանդիպեն, այս ամեն ինչը, երբ որ մենք ասում էինք, մենք կրկեսի վերածելու հայրենիք չունենք, այդ հայրենիքը արդեն շատ շուտվանից վերածվել է կրկեսի, հենց բաժանարար գծերով, տարբեր հատվածներով բաժանվել է կրկեսի, և այդ կրկեսը ունի մի քանի դերասաններ, ծաղրացուներ, և իրանք իրանց գործը շատ լավ անում են, մեր խնդիրը իրանց խանգարելն է և իրանց հաղթելն է, այդ ամենը։ Պատահադրատոմս, ինչպես մոբիլիզացնել հանրությանը, որովհետև մենք ամենավտանգավոր պահին էլ տեսնում ենք, որ հանրությունը իր առօրյա գործերով է զբաղված, ես հանրությանը երբեք չեմ կարող մեղադրել, առհասարակ մեր ժողովրդին չեմ մեղադրում, և եթե մենք նույնիսկ տեսնենք մեծ երկրներում տարբեր խնդիրների հետ կապված ինչպես է լինում բողոքի ակցիաները, այդ բողոքի ակցիաները նախ ինքնաբուխ երբեք ոչ միտեղ չի լինում, օրինակ Իռլանդիայում, երբ որ պայքարում են, որ դուրս գան Մեծ Բրիտանիայի կազմից, այդտեղ տեսնում ենք շատ մեծ է, չէ, մարդկանց հավաքված մարդկանց թիվը, սակայն դա ընդամենը Իռլանդիայի 3%-ն է, այսինքն նայեք, ցանկացած տեղ ժողովրդի ինքնագիտակության մեջ այնպես է ժողովրդի մեջ մտածելակերպը ձևավորված, որ իրենք չէ, որ պետք է փոխեն, որ
վտանգավոր է, նայեք, տարբեր ժողովրդի հատվածներ ունեն տարբեր մեկնաբանություններ եւ պատճառաբանություններ, թե ինչի չմասնակցեն ցույցերին։ Մեր մոտ մի քիչ այդ ամեն ինչը շատ ավելի խորացած է, որովհետեւ մեր մոտ պատերազմ է եղել, մեր մոտ ընդդիմադիրներին մեծ աջակցություն ցույց տված ժողովուրդ եղել է, որը հիասթափվել է։ Մեր մոտ կա Նիկոլ Փաշինյան, ով բաժանել է սևերի եւ սպիտակների։ Եվ նայեք, ժողովուրդը այն ժամանակ է գալիս միանում այդ ակցիաներին, հանրահավաքներին, երբ որ իր մեջ 100%-ով վստահ է, որ այդ պահին բան է փոխվելու։ Ես կարծում եմ, այդ ժամանակն էլ կգա, եւ ոչ մի պետությունում, օրինակ, ժողովրդի 90%-ը դուրս չի եկել փողոց եւ ինչ-որ բան փոխել։ Միշտ դա արել են փոքր հատվածներ, փոքր զանգվածներ, որը ձնագնդի էֆեկտ է տվել եւ միացրել է մնացած ավելի հետաքրությամբ աչքի չընկնող զանգվածին, որպեսզի գան միանան եւ այդպես։ Ոչ ժամանակն է, որ անուն լինի, որ մարդիկ էլ հստակ հասկանան, թե ում հետևից են գնալու։ Այո, օրինակ բացառություն այն, որ Արգենտինայում 4 միլիոն մարդ դուրս է եկել, որ տոնի իր հավաքականի հաղթանակը ֆուտբոլի աշխարհի առաջնությունում հաջողություն հասնելու, եւ եթե նայում ես, համեմատում ես երկու տարբեր երկրների ազգերի, թե որը ինչ խնդրի համար փողոց դուրս եկել եւ որը ինչ խնդրի առաջ չի գալիս դուրս փողոց, մի քիչ ամաչում ես, որ այդպես է, օրինակ, նայեք, արգենտինացիները այսօր 4 միլիոն հոգով դուրս են եկել Բուենոս Այրեսի փողոցներ տոնելու իրենց երկրի հաղթանակը, իսկ Հայաստանի Հանրապետությունում 100 000 հոգի դուրս չի գալիս, չեմ էլ ասում Նիկոլ Փաշինյանի հրաժարականը պահանջելու Արցախի համար սրտացավ լինելու եւ հանրությանը միջազգային ցույց տալու, որ մենք տեր ենք Արցախին, բայց կարծում եմ կլուծվեն այդ խնդիրները եւ հայ ժողովուրդը եւ հայ բառը չի վերանա գլոբուսի երեսից, չգիտեմ, ես կարողա մտածում եմ դրական, բայց հուսով եմ, որ այդպես կլինի։ Պարոն Անդրեասյան, թերևս այս տարվա մեր վերջին հանդիպումն է, ընդամենը օրեր անց ամանորը ինչ մաղթանք ունեք, ինչ ցանկություն ունեք եւ ինչ ակնկալիք ունեք 2023 թվականից։ Չեմ կարող ասել ուրախ ամանոր, որովհետև այս տարի մենք նույնպես ունեցանք զոհեր, նույնպես ունեցանք տարածքային կորուստներ եւ այս պահին ունենք կարևորագույն խնդիր, որը լուծված չէ։ Կցանկանամ թե Արցախային, թե հայ ժողովրդին, թե Սփյուռքում ապրող հայերին, չգիտեմ, լինել իրենց գործողություններում հաստատակամ, լինեն համբերատար եւ քայլերը, որոնք պետք է ձեռնարկվենք 23 թվականին, թող բխի Հայաստանի Հանրապետության ժողովրդի եւ Հայաստանի Հանրապետության ազգային շահից եւ տա Աստված, որ մենք 2023 թվականին ազատվենք բոլոր այն դավաճաններից, որոնցից էլ սկսել են մեր խնդիրները, այդ դավաճաններից ազատվելով այդ խնդիրները դժվար երկար ժամանակում, սակայն փոքր-փոքր լուծումներով կգնան առաջ եւ ավելի դրական կլինի իրավիճակը։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Շնորհակալ եմ հրավերի համար։